Ազգային ժողովի Հայաստան Խմբակցության պատգամավոր Զենֆիրա Միրզոևան 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման ազնվ ժողով է ներկայացրել 2021 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի պատգամավորը ունի անշարժ և շարժական գույք։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 3,162,270 դրամ աշխատավարձ ազգային ժողովից։ 2021-ի տարեվերջում Միրզոևայի բանկային հաշվին եղել է 1,234,027 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 200,000 դրամ։